Ես այսօր հիմնական շատ վրդովված եմ նորից Ավինյանի վրա, քանի որ այդ ոնց ասեմ, դաժե կարամ ասեմ ոչնչությունը այսքան ժամանակ չհասկացա, որ թոշակառուն իր ձեռի խաղալիքը չի, թոշակառուի համար պետք է ստեղծի երթևեկության միջոց, թոշակառուի համար պետք է առանձնացնի կասաներ, եթե ոչ այդ կասաների ծրագրի մեջ մտցնի թոշակառուների տրանսպորտի վարձը ստանալը 105 դրամը ես կոչ եմ անում, ասում եմ, դու խաղում ես կրակի հետ, Ավինյան, 100%, այս ամիս ես կեզ դատ եմ տալու այդ թոշակի համար, որ դու թոշակառուներին 105 դրամանս տոնսը չես տրամադրում։ Արա մարդը մի անգամ, երկու անգամ ամսվա մեջ երթևեկում, ինչի համար էտա 650 դրամ, 6500 մուծի, որ մշտական առնի։ Կամ ինչի պետք է էտա 300 դրամ մուծի, որ մի հատ գնայենքում, մի հատ էլ հետ գատում։ Մի հատ ինձ բացատրի, կոնտունած օրենքը չի, ուրեն բարի եղի կատարել։ Հետո հերիկա ես վարորդներին կծե ժողորդի ժանը։ Գոյություն ունի, հսկիչ մեկ է գոյություն ունի քո որոշումը։ Դիտող մարդը դու գանվի, վարորդի ինչ շան գործնա, որ էլում ասում է պոն ստացի կամ մի ստացի։ Ով է ինքը։ Ինքը ինչ գործ ունի ժողովրդի ու քու մեջ։ Հրաման ես տալի գարաժի բարիշների, որ աշխատավարձերը կրճատեն։ Վքոնու մասին մտածի, որ կյանքը տա կրճատում օրորի։ Ամոտ է, արա ամոտ։ Յակա հիմնարկի ղեկավար ես, հերիք չի մարդկան ձեռ առնես, այդ 45 դրամն ինչ ես անում, նարկոտիկ քաշես կտերդ, հերիք եղավ, ես կեզ դատ եմ տալու, այս տոմսերի համար դու դատվելու ես, Ավինյան, կամ ենքան մեծ շտրաֆներ ես մուծելու ու պարտադրելու եմ քո գեր պանից, ոչ պետական բյուջեից, որովհետև թալանը լծել ես քո գրպանը,